Okay, Holstein, good to go? Yeah. Ja, Holstein. Grüner Sonnen, Brienno. Ja, Bad. Gasul, ama s-a vorbit asta. Poate să ameri și zola. Ախոտ սաջեպի շեպս է բիրովորի իտեղա, ոստեց ատքորը նգադարդկոտը նուշնով ապս, բիրողատ գոզը գադավույդը ոստրին բրայտենի, բրայտենի իրոմ մողմած ոտխմտտտ խուտմետի կուլադային ծախուրա, կոյչան, Ես նիշնավցրոմ օգրոս լոգնիս պոդոլի արիս նորվեգիելի ոստին բրատենի։